Պարզաբանում ամեն մի հարցունի մեջ պատասխան։ Հարց է եղել, թե ինչ է արևմուտքը օգնում Ուկրաինային, իսկ Հայաստանին Արցախի պատերազմի ժամանակ չի օգնել։ Եվ այս հարցի պատասխանը նույնպես պարզաբանված կտան, որպեսզի ավելի լավ հասկանաք, ով ենք մենք և ինչու ենք այս վիճակին հասել, ինչն է պատճառը։ Եթե մենք վերցնում ենք առաջին համաշխարհային պատերազմը և հայերի ցեղասպանությունը, ապա այդ ժամանակ եղել են նաև այս մարդիկ, և որից հետո նույնպես եղել են այս մարդկանցից մի քանիսը, որոնք օգնել են հայերին։ Ալեքս Մանուկյանի հիմնադրամը և Արտասամանյան բացի Սովետական Միությունը մյուս երկրներում բոլոր տետրակների վրա, գրքերի վրա եղել է Ալեքս Մանուկյան բարերարի նկարը, որը ֆինանսավորել է բոլոր հայկական դպրոցները, որպեսզի հայերը ուսում ստանան։ Դա ամենակարևոր երևույթն է, որը կատարել է Ալեքս Մանուկյանը, նույնը ավելի մեծ մասշտաբներով, ավելի մեծ գումարներով կատարել է Մանթաշովը։ Գյուլբեկյանը քիչ է օգնել, բայց նույնպես հայ բարերար է։ Եվ եթե մենք այստեղ տեսնում ենք վերնատան անդամներին, ապա սրանք բոլորը ստացել են գումարներ այս մարդուց իրենց ուսումը ստանալու համար։ Մենք չենք ունենա այն էլիտան, որը ունեցել ենք, եթե չլինեին այդ բարերարները և նրանք կատարյալ ուսում չստանային։ Նույնը, եթե մենք այսօր դիտում ենք ինչ է կատարվում Հայաստանում, ապա թուրքերին վերացնելու համար այս երիտասարդը և նրա նման մի քանիսը, որոնք այդ պարագլուխներին վերացրեցին, այսօր թուրքը Հայաստանի ներսում է և ոչ ոք նրանց կողքով չի անցնում։ Նույնը կարող էին կատարել նաև Հայաստանում այդ չորս սրիկաների նկատմամբ։ Նուբար Փաշան նույնպես շատ մեծ գործեր է արել հայերի հայապրկության համար։ 20-21-րդ դարում արդեն հայերին օգնություն և հատկապես Արցախ, Հայաստան տվել է նաև Քրքորյանը։ Ինչի եմ այս մասին կծկտուր ասում, որպեսի շատ ձեր ուղեղը չծանրաբեռնեմ, կարող եք ավելի շատ, բացի այս մարդիկ, կարդալ մյուսների մասին ուսումնասիրել, և կտեսնեք, որ այն ժամանակ եղել է միասնություն, միասին երկիրը փրկելու, միասին հողակտոր ունենալու այս հոշոտվող աշխարհում։ 21-րդ դարում ավելի շատ Քրքորյանը, հետագայում Սովետական Միության քանդվելուց հետո նաև Սերժ Ջիլավյանը, որին Վանոյենք հասրեցին այն իրավիճակի, որ կիսամահ արդեն Գյուլակարակում աղքատության մեջ մահացավ, միևնույն ժամանակ Լևոն Հայրապետյանին, որը կառուցում էր հայկական ընտանիքները ամբողջ Արցախում, որպեսզի Արցախը չդատարկվի, և նրան Պուտին Սերժ Սարգսյան Բերդում թունավորեցին և ոչնչացրեցին։ Դրա համար պետք է լավ հասկանալ, թե իրականում ինչ է կատարվում մեր շուրջը և ինչու է այդպես գնում այդ ամենը։ Եթե մենք վերցնում ենք 4 լրտես սրիկա տականքներին, ապա Լևոնը հեշականների մեջ կային գրագետ և ավելի մեծ գրագիտություն ունեին սրանց 4-ի կուսակցություններից հեշականները,
նախ Ղարաբաղ կոմիտե, հետո հեշականները բոլորին ոչնչացրեց, կառավարությունը հանձնեց Ռոբերտ Քոչեյանին, ՀՀՇ-ն կորցրեց իր դեմքը, որից հետո այս երկու Բաքվի ԿԳԲ-ի լրտես տերորիստները, չպատմեմ նրանց մասին, ովքեր են նրանք, որից հետո հանձնեցին այս ծաղրածույին, որը մինչև վերջ պետք է կործանման տանի Հայաստանը, և ինչի համար ցուցադրեցի նաև այս երիտասարդին, հայերի մեջ շատերը ինքնասպանություն կամ ազնազողությամբ գնացին պատերազմի, բայց իրական պատերազմը մեր պատերազմը ներսում է, եթե ներսից սրանց չավերվի, ապա դրսից ոչինչ չի ստացվի։ Դրա համար բացադրեմ այն մի քանի հարցերը, որոնք ձեզ հետաքրքիր է, և հասկանալի կլինի այս ամենը, շատ կարճ եմ խոսում այս ֆիլմի մասին, քանի որ 2-3 հարց են ընդամենը, Ուկրաինական պատերազմ, ռուս-ուկրաինական պատերազմ, Զելենսկին մենք գիտենք ազգությամբ, ով է մասնագիտությամբ, ով է, և այս անձնավորությանը դրել են ասացի ինչի համար, որպեսի ոչ արևմուտքին է պետք ուժեղ Ուկրաինա, ոչ Պուտինին է պետք, Պուտինին հարկավոր էր, որպեսի Ուկրաինան միանա Ռուսաստանին, փրկի Ռուսաստանի հետևը, որովհետև 46 միլիոն պլյուս 115 միլիոն արդեն նորմալ թվականակ է, և Ուկրաինայի գործարանները, եթե ֆաբրիկաները, գործարանները, եթե տեսնում եք, ապա նրա հզորությունները շատ մեծ են, դրա համար այսքան տարիների ընթացքում Ուկրաինան կարողացել է դիմադրել այս ամենին, և այս պատերազմի ընթացքում ինչ տեղ ունեցավ, ուկրաինական ազգը, և բացի դա այն ժողովուրդները, որոնք գտնվում են, այն ազգերը, որոնք գտնվում են Ուկրաինայում, հասկացավ, որ Պուտինի արածը դա սրիկայություն է, նա եկել է ավրելու, ոչնչացնելու երկիրը, և միևնույն ժամանակ դարձնելու Հայաստանի կամ Բելարուսի նման կցորդ իրեն, Զելենսկու կողքը կանգնեց ամբողջ Ուկրաինայի ազգաբնակչությունը, և մինչ օրս պատերազմ է տեղի ունենալու, որոշ տեղերում ռուսները ունենալով հաջողություններ, որոշ տեղերում բացարձակ ճաղջախվելով հետ շպրտվեցին, եթե բացի Դոնեցկ, Դնեպրոպետրովսկ, Լուգանսկ այդ հատվածը մենք անտեսենք, վերցնենք Ռուսաստանի սահմանին ավելի մոտ Խարկովը, օրինակ Խարկովը մինչ օրս պատերազմի մեջ է, բայց քաղաքը չի անցնում, այսինքն այդ քաղաքում և բոլոր քաղաքներում, և նույնիսկ այն գործարաններում, որոնք կարևոր նշանակություն ունեն Ուկրաինայի համար, մարդիկ այրյան գնով մինչև վերջ պայքարում են դրա համար. Եվ այստեղ, եթե մենք ասենք, որ Եվրոպան կամ Արևմուտքը Ուկրաինային օգնել է, ինչ է օգնել, քանի որ Զելենսկին ինքը ամեն օր խնդրել է այդ օգնությունը, և միայն ինստրուկտորներն են սովորեցրել, և այդ զենքերով կարողացել են նույնիսկ ուկրաինացիք Մոսկվա հացանավը ոչնչացնել, իսկ Հայաստանում ինչ է տեղի ունեցել, եթե մենք վերցնում ենք Արցախյան պատերազմը և նրա պարտությունը, ապա Նիկոլը, Սերժը, Ռոբերտը, Պուտինի հրահանգով, միևնույն ժամանակ այս տականքները, որոնք Շուշիում և Արցախի իբր ղեկավարը, միակ նրանց դեմ կանգնածը հայ ազգը և Սամվել Բաբայանը, որպես զինվորական բարձր կարգի մասնագետ, ասել է ինչպես կարելի փրկել այդ պատերազմը և նույնիսկ հաղթանակ տանել, նրանք տարել են հակառակ ուղղությամբ այս ամենը. Դրա համար, եթե դուք փորձում եք համեմատել Ուկրաինան և Արցախյան պատերազմը, Արցախյան պատերազմը
հենց սրանք են տվել Ադրբեջանին, իսկ Ուկրաինայում թե ուկրաինացիք, թե հայեր, թե Ուկրաինայի ռուսներ եւ նույնիսկ այլ ազգեր բոլորը կռվում են Ռուսաստանի դեմ, որովհետեւ Ուկրաինան լինի ազատ Ռուսաստանից, այդ տականք երևույթից, որը եթե ձեզ թվում է, որ Ռուսաստանը ավելի լավն է, քան Թուրքիան, ապա Ռուսաստանին եւ Թուրքիային հայերի հյուսիսից եւ արևմուտքից դրել են նրա համար, որպեսզի մեզ լրեցնեն. Ռուս ազգ այդպիսին ընդհանրապես չկա, դրանք մոգոլ թաթարներից մնացածներն են, իսկ ուկրաինացիք դրանք լեհերի սլավոնական մյուս ցեղերից այդտեղ առաջացած և բնակություն հաստատածներն են, որոնց մի մասը նաև իրենց ռուս անվանելով նաև Ռուսաստանում են, բայց Ռուսաստանը և Թուրքիան երկուսն էլ նրանք հոշոտող, ուրիշի հաշվին ապրող երկրներ են։ Հիմա կասեք բա Անգլիան, Անգլիան էլ է ուրիշի հաշվող ապրող, թե Ամերիկայի Միացյալ Նահանգները, բայց Ռուսաստանի վերաբերմունքը ֆյոդալական հասարակարգի հասցնելն է, իսկ նրանց մոտ այլ ձև է, որը մենք և Չինաստանում ենք տեսնում և այլ երկրներում, որտեղ զարգացնում են։ Եվ այս պատերազմը պետք է պարտություն կրեր, քանի որ այսքանը և պլյուս սրանց մանկլավիկները, գեներալներ և այլն պայքարել են արագ ձևով հանձնել այդ տարածությունը։ Ինչի համար եմ ասում, եթե մենք վերցնում ենք Ուկրաինան, եթե Ուկրաինայում եղել եք, և վերցնում ենք Արցախը, եթե Ուկրաինայում ամեն սանտիմետրի, ամեն կիլոմետրի համար են կռիվ տալիս, ապա Հայաստանում թուրքերը չեն կարող ադրբեջանցիք այդքան խորանալ Արցախի տարածության մեջ, թեկուզ այդ 7 շրջանների, եթե դավադրություն չլիներ։ Եվ դավադրության հեղինակները միշտ պնդել են, որ արևմուտքն է այդ ամենը նրանց դրդել։ Եվ այսօր այս սրիկաներին նաև շեշտեմ, որ ձեր ժամանակ, հատկապես Լևոնի, Ռոբերտի ժամանակ, Սերժի ժամանակ չի եղել, Ամերիկա հայերից եկել են մի քանի պատվիրակություններ, այն այսօր ինչը Բևերը առաջարկում է, առաջարկել են և հրաժարվել, նույնիսկ չեկել ցանկացել լսել և Լևոն և Ռոբերտ։ Միևնույն ժամանակ Լևոնը ինքը նույնպես իմացել է այդ ամենի մասին և դա չի շահարկել, այսինքն այս բոլոր լրտեսները, որոնց միայն երկուսի մեջ, այս երեքի մեջ կա հայկական գեն, իսկ սա ջհուդ է, այս սա թուրք, այս երկուսը ադրբեջանցի, ապա նրանք փայլուն ձևով կատարել են իրենց դերերի հրահանգը։ Այժմ վելուցենք Նիկոլ և Բևեր։ Արցախյան պատերազմի ժամանակ, երբ որ Նիկոլը մինչև 20 թվականի սեպտեմբերը արդեն բացահայտվել էր ով էր, ամբողջ հայությունը $300 միլիոն օգնեց Նիկոլին, Հայաստանին իբր, բայց Նիկոլի կինն է այստեղ այնտեղ շախշե-բախշե անում այդ միլիոններով, իսկ Բևերը, որը Հայաստանի անձնագիրն է, ցանկանում անել, քանի դեռ մակը չի ոչնչացվել և մակի դատարանով հաստատել մեր փաստաթուղթը, նույնիսկ 10,000 ԱՄՆ դոլար օգնություն չեն ստացել։ Այսինքն, եթե մենք վերցնում ենք, ինչպես փրկվեց Հայաստանը և այդ փոքրիկ հողակտորը մնաց այս մարդկանց շնորհիվ, որոնք պատրաստել էին այս երիտասարդներին, այս երիտասարդին, և փրկվեց Հայաստանը, նաև մեծ օգնություններ
տալով ամեկը իր բնակավարում, ապա այսօր չկա դա, ոչնչացվել է Լևոնի ժամանակ, ամբողջայելի տան, դուրս է վրնվել, միապաղախ աղքատություն և անգրագիտություն է տերում Հայաստանը. Այժմ նաև այն հարցը. Արցախյան պատերազմի ժամանակ իբր Արցախից նաև եղան ձայներ, որ կամ Ստեփանակերտը փրկում եք, կամ մենք միանում ենք Ռուսաստանը։ Այժմ արցախահայերին մի այսպիսի հարց. Ինչ եք ցանկանում միանալ Ռուսաստանին, որը ձեզ պետք է վաճառի նույնպես Ադրբեջանին, և վաճառել է ձեր 80%-ը արդեն Ադրբեջանին. Եթե Արցախը ունի նորմալ կառավարություն, Արցախը կարող է դիմել Ամերիկայի Միացյալ Նահանգներին, Եվրոպարլամենտին, որ մենք հայ ենք, սա հայկական տարածություն է, բայց Հայաստանը այսօր շատ ծանր իրավիճակում է, մեր մանդատը տալիս ենք ձեզ և ձեզ առաջարկում ենք փրկել Արցախը դնելով ձեր խաղաղապահներին, միևնույն ժամանակ ցանկանում ենք լինել ձեզ հետ բարեկամական հարաբերությունների և այլն, այդ ամենը չասեմ, ինքներդ լավ գիտեք և քաղաքագետները լավ գիտեն ինչի մասին։ Եվ այսօր, քանի որ խոսում եմ ազգը նույնպես հասկանա, նաև արցախահայերը, ինչի չեք արցախահայերը դիմում այդ կառավարություններին, կամ թեկուզ ՄԱԿ-ին, որ իրական ՄԱԿ-ը նշանակի խաղաղապահներ, ոչ թե Ռուսաստան, Թուրքիա կապի միջոցով ստանակ այդ ամենը։ Ահա այն ամբողջ փաստերը, որը դուք ասում եք։ Այժմ նաև այն գլխավորի մասին, այն հարցը, որը եղել է, որի մասին միշտ խոսել եմ, մեր խնդրանքով շվեդները և միևնույն ժամանակ Եվրոմիությունը Նիկոլին առաջարկել են զենքեր, հատկապես նաև Ֆրանսիան, առաջարկել են զենքեր Արցախյան պատերազմի ժամանակ։ Նիկոլը հրաժարվել է դրանից։ Այսինքն Նիկոլը, եթե չէր հրաժարվում այդ զենքերից, այդ զենքերի հետ, որը Հայաստանում երբեք չի եղել, նաև պետք է գային ինստրուկտորներ, որոնք պետք է բացատրեին և այդ զենքերով հայերը կռվեին, դա պետք չէր Նիկոլին, միայն պետք էր 54-ից մինչև 90-ական թվականների ռուսական մեռած զենքը, որը այսօր նույնպես Ուկրաինայում թաղում են այդ մետալանոմը։ Ահա այն ամբողջ ճշմարտությունը, որը ցանկացել եք իմանալ։ Իսկ այն զենքերը ոչ թե մեծ, հզոր, ծանրակշիր, ինչպես Ռուսաստանին է, այլ ադրբեջանական տանկեր, ինքնաթիռներ և այլն ոչնչացնող անգլիական, ֆրանսիական, եվրոպական, ամերիկյան այդ փոքրիկ զարքերը, որոնք ավտոմատից մի քանի անգամ են մեծ, 2-3 հոգով կարող են տեղափոխել և կատարել հարձակում և ոչնչացում, այդ ամենը, որը կարող էին օգնել, Նիկոլը հրաժարվել է դրանից։ Եվ այսօր Հայաստանում չկա վրեժխնդրություն, Հայաստանում չկա պատիվ, որպեսզի և սրանց ոչնչացվի, և Նիկոլին կախարան պետք է հանվի այս բոլորին, հատկապես այս լպրծուն տականքին և սրան։ Եվ արցախցիները այսօր կարող են նաև իրենց կառավարությունը փոխել, կամ Արցախում ստորահավաք և նույնիսկ
ստորահավաքի ժամանակ, ստորագրահավաքի ժամանակ հրաժարվել Արայիկ Հարությունյանից, որ ասել է ռուսամետը վաճառում է մեր երկիրը, եւ 3-5 հոգով դիմեն Մաքին այդ ամբողջ տարածության 60-ից ավել ստորահավաք ստանալուց հետո, ստորագրահավաք ստանալուց հետո։ Հայերը քնած ոչինչ չեն ցանկանում անել վախի մթնոլորտում եւ սրիկոյական դավաճանության մթնոլորտում, եւ մենք նեղանում ենք այլոցից, թե ինչի մեզ չոգնեցին, ինչի ոչինչ չարեցին։ Եվ նախորդ ֆիլմի այն հարցին, այո, լավ տղաները 3 հայ միլիոնատերերի մոտեցել են, որոնք ասել են վախում ենք Սերժից եւ Ռոբից, դրա համար չեն կարող օգնել ելքի այդ Բևերին։ Իսկ ինչ կարող է անել Բևերը այս պայմաններում, երբ որ Բևերը բոլորը պետք է ավելի շատ եւ ֆինանսապես եւ բարոյապես եւ ֆիզիկապես օգնեիք Բևերին, որպեսզի մեր բոլորի փաստաթուղթը, թե որտեղ մենք պետք է ապրենք, մեր տան, մեր հողամասի փաստաթուղթը բերեին եւ աշխարհին ապացուցեին, տալով թուրքերի, ռուսների, ազերիների ճակատով, որ սա մերն է։ Ինչի մասին է խոսք։ Եվ այսօր դրա համար այս իրավիճակն է, որը ավելի սարսափելի է հայ ազգի համար, քան 1915 թվականը եւ այլ թվականներ, երբ որ հույս այլևս չի եղել։ Այսօր ամենադժվար պահն է, եւ ամեկը, թեկուզ Հայաստանում գիտեմ, որ չկա գումարներ եւ մարդի կախկատ են, ձեր ֆիզիկական ներկայությունը դա մեծ օգնություն է եւ ձեզ, եւ ձեր ընտանիքի, եւ ձեր երեխաների, եւ ձեր թոռներ, ծորների եւ ամբողջ Հայաստան։ Հասկացեք այս ամենը, եւ այս սրիկայի այն հարցը, թե այս, երբ որ մատերը այս ձևով դնում է, սա ինչ է ասում, ամբողջն է տալիս։ Սա պատահական չէ, որ նա մատերը այսպես դնում է, սա տերերի այդ համաձայնեցված է, որ ամբողջը կառավարել է և ամբողջը հասնել է ձեզ։ Այսքանը, և հասկացեք, որ գնում ենք կործանման, եթե ինքներս մեզ չփրկեն։